Ներկայացրեք գյուղում ինչ իրավիճակ է, գյուղացիներն ինչով են զբաղվում, արդիք տարհանվել են, այստեղ շարունակում են մնալ, մի փոքր պատմեք, ինչ իրավիճակ է, լարված է արդյոք, որովհետև Երևանից լսում ենք, որ ադրբեջանցիները սոտքում են, հանքն են մտել և մեկ ժամ ժամանակ են տվել։ Մեկ ժամ ժամանակը չգիտեմ, գյուղացիներ ինչով զբաղվում են, չեն զբաղվելու։ Այն ամեր խոթարկը, այն դա մեր արոտն է, ոչ խոթարկ ունենք մի, ոչ արոտ, մենք մեր կովեր ինչով ենք պահելու։ Դրանից ինչ երևույթ, թողել ենք էլի, անասնապահություն էլ ենք թողելու, որ թողեցինք անասնապահություն, ուրեմն զոտն էլ պիտի թողել, մնանք ստե պատճառ չկա, իմաստ չկա։ Հիմա ես գնամ դանաս, ում պահեմ թուրքի իմ գործի վերևը կայնած, ոնց պահեմ։ Ռուս խաղաղապահները, մեր զինվորները չեն ամբ, ձեր անվտանգությունը չեն պահպանի։ Դե հիմի, կամ կպաշտպանեն, կամ չէ։ Ռուս խաղաղապահ ստե չին լինելու, ինչքան ես գիտեմ։ Ռուս խաղաղապահներն էլ Ղարաբաղի և Ադրբեջանի տարածքում։ Այս անմիջապես Հայաստանի ու Ղարաբաղի տարածքում։ Սահմանն ասել ռուս խաղաղապահ լինելու է։ Չգիտեմ ես։ Դուք հիմնականում ասացիք, որ անասնապահությամբ եք զբաղվում, այսինքն գյուղապի բնակիչներ մեծ մասն են, հա, անասնապահությամբ։ Հա։ Մեծ մասը անասնապահությամբ, հողագործությամբ։ Դե հողեր ապահով, հողեր մի քիչ ծածր, հա։ Հուսով ենք, որ թուրքերը չեն ասեն այդ լամերը, բայց դա անասնապահությունն էլ արդեն պրծավ։ Գոն իմ համար պրծավ։ Դուք որոշել եք ինչ եք անելու, մոտավոր, չգիտեմ, տեսլականն եք, թե վաղը ոնց եք ապրելու, ուր եք գնալու, որտեղ եք։ Ես ոչ մի տեղ չեմ գնալ, ուր պիտի գնամ։ Ուր գնամ։ Մնալու եմ ստեղ։ Իսկ այստեղ ոնց եք կարողան, ինչպես եք շարունակելու, որ նշեցիք, որ հիմա ձեզ համար էլ է անասնապահություն։ Դե հետոն կերևա, այլա ոչ մի բան չեմ պլանավորել, հետոն կերևա էլի։ Իսկ հանքում չեմ։ Այն որ չեմ գնալու, էդի փաստա, հա։ Մնալու եք։ Անպայման, ես իմ ընտանիքի հետ մնալու եմ ստեղ։ Չեք վախենում, այսինքն վախ չկա։ Ումից վախեմ։ Թուրքից վախենալ էդի նշանակումա դու քեզ չհարգես։ Թուրքից վախենալ ամենավերջի բանն է։ Ես արմատներով Շահումյանից եմ, ես դրանք անցել եմ ամեն ինչ, վախենալու բան չկա։ Պատերազմի օրերին այստեղ վիճակը ինչպես էր, մարդիկը ինչ էին անում, ինչ էին լսում, ինչ էին ձեզ ասում, ասացություններ կար, որ այստեղով քարտեզ է անց, այստեղ ավարտվելու սահմանը։ Չգիտեմ, պատերազմի ժամանակ ոչ մի հատ կուճապ չի եղել, բացարձակ, ժողովուրդ սաղտեղում են եղել, բացակամարդ չի եղել զոդից, բայց հիմի էլ չեմ կարող ասեմ, ինչ կլինի, ոնց կլինի։ Այսօր նոր ելել եմ գյուղի մեջ, լա ժողովուրդ հետ չեմ շփվել, ոչ էլ գիտեմ ում ինչ կարծիք ունի, բայց չեմ, շատերը կգնան ինձ թվում, ինձ տենց ա թվում։ Ինչու՞։ Դե ու փոքր երեխա ունի, մնաց թե ինչ անի, ինչով պահի երեխա։ Իմաստը չկա մնալու էլ արդեն, կամ էլ ինչ գիտենք, վաղը կարող այստեղ գան ասեն, քարտեզը սխալա գտած, այստեղ հիմի որ ինտերվյու եք տալիս վերցնում ինձ, այս կարող աստեղ արդեն Ադրբեջանն է, ինչ գիտենք։ Ինձ որ ես շատ դեմ։ Մնալու եք միջև վերջ, ես որ մնալու եմ։ Այն ժամանակ, երբ քարավաճառի այդ դարպասները դրեցին, դրանից հետո ինչ-որ մի կերպ հանգստություն ունեիք, որ կարող է այլևս առաջ չգա։ Ես չէ, ես գիտեի, ես 90 թվին աշխատել եմ Ոսկանքում, ես գիտեմ Ադրբեջանի տարածքը սովետի վաղտից ոնց է։ Ես գիտեի, որ թուրքերը միջև ուր են գալու։ Հիմա նույն տարածքով է անցնում։ Նույնը սովետական միության գծած քարտեզով է։ Իրանք եկել են իրանց, որ քելբաջարը տվել են, դա էլ պիտի տանք։ Այն ժամանակ ո՞նց էր ոսկու հանքը կիսած էր էլի։ Որ ժամանակ 90-ականներին, 90-ականներին, դե սովետական միություններ միջև 90-ականները, դրանից հետո մոնտել մեր շանս տվեց, որ Ղարաբաղը լինի մերը, հանքը լինի մերը, մեր այդ շանսը վերցին մեր ձեռից։ Այն ժամանակ ես եղել Հայաստան, հիմա է որ Հայաստան չի, երևի թե շատ է Հայաստանը, ես էլ ձեզանից եմ արդյունում, զոտը Հայաստան այն, ես չգիտեմ։ Դուք քան տարեկան եք, վաղուց եք հենց այստեղ ապրել։ Ես 90 թվից ստեղ եմ, 91 թվից, 51 տարեկան եմ։ Ասացիք, որ ձեր ընտանիքի հետ եք ապրում, իրենք անհանգստություն չունեն, որ ասացիք ձեր ընտանիքով դուք մնալու եք այստեղ։ Դե հիմի որ ասեմ անհանգիստ չեն ունել, դուք կհավատաք ինձ։ 3 կիլոմետր այն թուրքա։ Մոյդե։ Մնալու եմ, ես մնալու եմ, հաստատ մնալու եմ։
Ես չէ, շատ էրես մնալու եմ, բայց